Նինոց Մինդա քաղաքի կենտրոնական այգին մի քանի տարի է ինչ գտնվում է անմխիթար վիճակում։ Ինչպես նշում են բնակիչները, այնտեղ ժամանակին եղել է խաղահարաբարակներ, լուսամփոփներ եւ այլ հարմարություններ գեղեցիկ ժամանց անցկացնելու համար։ Իսկ հիմա ընդհանրապես հին դեսքից ոչինչ չի պահպանվել։ Այնքան ակտիվ չէ, չի գործում, այնտեղ կար խաղեր ինչ որ այդ բանը, հիմա չեմ տեսնի չի գործում այնտեղ։ Ու կազմակերպել է պետք, ասենք շատը կա ինքը։ Մակրուպտյուն բան ամենջանեն ու իհարկե կախված է մենակ սադի է, ասենք այգու գոյություն ունենալը չէ, այլ այնտեղ ինչ-որ բան հետաքրքիր անցկացնել է պետք, որպեսզի հաջախագի ցանկանան մտնել, թե ուզեր հիմա էլ, օրինակ այդ հուշարձանը կա, այդ օրերը կերտան, ասենք այնտեղ խաղ կար առաջ այդ հռում էր, չէ, ուրեմն պետք է մխիթար վիճակով լինի նա, այն ժամանակ լավ կլինի։ Քանի որ քաղաքի այգին գտնվում է ամխիթար վիճակում, այդ հարցով դիմեցինք շրջանի կամգեբելի Գագիկ Կասլյանին։ Նրա խոսքերով այս տարի այգում կլինեն որոշ փոփոխություններ, կվերանորոգվեն երեխաների համար նախատեսված խաղահարաբարակները, լուսամփոփները ու այլ աշխատանքներ։ Այո, ինչ վերաբերում է քաղաքային այգում, իրականից այնտեղ վիճակը բավականին ամխիթար է։ Հիմնականում պետք է նշել, որ ոչ միայն ասենք այգում լույսի նստարանների բացակայությունից բացի անձրևաջերեր, որոնք խոսում են փողոցից, հիմնականում լսում են նորից այգու մեջ, մի մասն են մնում է բավականին ճահճասած վիճակը, երբ որ ես ենք մնում աջ կողմը, բայց պետք է ասեմ, որ այս տարի բավականին ծրագրեր կան, առաջին ուզում ենք ասենք այդ ջերի ճանապարհի հետ կապված որոշակի աշխատանքներ իրականացնենք, ջերի հոսք ուղենք անմիջական մոտենք փողոցով դեպի ներքև։ Մենք Սակրեբուլայի թույլատվությամբ պայմանագիր ենք կնքել իրավաբանական անձը, նրա հետ, որ ասենք պետք է հիմնականում որոշակի ներդրումներ անել 2 տարվա ընթացքում այնտեղ զավարճանքի և երեխաների համար ասենք կարուսելներ, խաղահարաբարակներ շինելու կապակցեն։ Դրա համար մենք մոտ 700 կարագուսի մետր հողատարածք հատկացրեցինք, ես հույս ունեմ, որ այս 1-2 տարվա ընթացքում մենք կարողանանք այդ աշխատանքն իրականացնել։ Իսկ ինչ վերաբերում է լեսին և նստրանները այնտեղ կային, երբ որ ասենք այնտեղ շահագործման հանձնվեց, բավականին ժամանակ աշխատեց, որից հետո ասենք կամ գողացան, կամ ջարդեցին, թալանեցին, տարան, էլի։ Իսկ հիմա մենք այս տարի լեսի հարցը կլուծենք, տեսնենք, մենք այս պարագայումը դերևս ազատ գումարներ չունենք, հիմնականում մեր եկամտային մասից և ասենք բյուջետային ավելցուկից մնացած գումարները հիմնականում ուղղել ենք շինարարության վրա տարբեր գյուղերում իր տարածքային միավորների։ Ես հույս ունեմ, որ բավականին գումար նորից հետ է գալու և որոշակի մաս այնտեղ ծախսվի, բացի դրանից ծրագրված է, այս տարի ուզում ենք այդ իրականացնենք, որ մարզադպրոցի կողքին, եթե նկատել եք, կար փոքրիկ խաղահարաբարակ, որը ասենք իր նպատակին չի ծառայում, բայց մենք ծրագիր ունենք այդ խաղահարաբարակը մեծացնենք և դարձնենք և գարնանային և ձմերային, առանձնապես ուզում եմ նշել ձմերային, դա ուզում ենք սառցադարձ սարքենք, և ես հույս ունեմ, որ կամ առաջին մենք հույս ունենք, որ դա կաշխատի, որովհետև դա կլինի գեղեցիկ մրցահատաշտ լույսերով, ասենք լուսավորված, բացի դրանից հնարավոր կլինի դահուկները, ասենք չամուշկներով սահել այնտեղ, դահուկով հնարավոր չի լինի արգել, չամուշկա համար դա կարծում շատ լավ հնարավորություն կլինի, այնպես որ կան ծրագրեր, կան նախագծեր, այդ երկուսից առաջինը մի երկուս այս տարի կիրականանա, դա սառցադաշտի և ասենք լուսավորության հարցը, իսկ նստարանի և մեր պայմանագրի, որի մասին ես մի քիչ առաջ նշեցի, հույս ունեմ, որ այս տարի արդեն միջոցներ ներկդրվի, այնտեղ պայմանագրի մեջ նշված 2 տարվա ժամկետով,
Այս տարի պետք է որոշակի աշխատանքներ իրականացնեն, մյուս տարի ավարտեն, այնպես որ բավականին փոփոխություններ սպասում են այնտեղ եւ տեսնենք, նորից ուզում ենք, ասենք, ծառատեման աշխատանքներ իրականացնենք, որովհետեւ այնտեղ բավականին ծառեր են հատվել նախնական տեսքը որոնի առաջ, ասենք, ասել մի քիչ համախտարու հաշ տեսարանը բացումը, որ ասենք առաջացած մտնում է եկ։ Այնպես որ այս տարի որոշակի աշխատանքներ հատուցում համայնքն տարու։ Երեխաներից շատերը ուզում են այգին լինի բարեկարգ վիճակում, քանի որ այնտեղ ամեն ինչ ոչնչացված է։ Ես զգուզամ, որ այդ սադը դահուկ սահելու տեղ լինի, բոլոր լույսերը վերանորոգվեն, ճոճանակները վերանորոգվեն, ամեն ինչ վերանորոգվի։ Շատ կուզեի, որ վերանորոգեին մեր այգին, կոտրված են, լույսերը փչացած են, իսկ ձմռանն էլ դահուկ քշելու տեղ լիներ։ Այդտեղ մեր այգին ջարդված է եւ ուզում ենք, որ վերանորոգեն։ Մենք ուզում ենք ձմեռը դահուկ քշել այդտեղ, դահուկ քշել տեղ էլ չկա, աթորքները սեղանը բոլորը ջարդած են։ Մեզ մարդիկ գալիս են, ջարդում եւ գնում են։ Եթե խաղալ տեղ որ լինի, շատ լավ կլինի, որովհետեւ մենք գնանք ամեն օր կխաղանք այդտեղ, բայց որ լինի։ Նշենք, որ մի քանի տարի առաջ այգում իրականացվեց բարեկարգման աշխատանքներ, սակայն բնակիչների անփոփոխության արդյունքում այգին չի ծառայում իր նպատակին։